Պատասխանատվությունը հափշտակության ամենատարածված ձևերից է, հատկապես աշխատանքային օրվա ավարտին, երբ մայրաքաղաքի ավտոբուսները լիքն են ուղևորներով, ոտք դնելու տեղ չկա, սրահում նեղվածք է, գրպանահատները պահը բաց չեն թողնում։ Սեպտեմբերի 18-ին ժամը 19-ի սահմաններում երթուղայիններից մեկում այդպես էլ եղել էր։ Ուղևորը հուպայուսակից դրամապանակ էին հափշտակել, որի մեջ կար 300 000 դրամ և բանկային քարտեր։ Կատարվածի վերաբերյալ ոստիկանության Մալայթիայի բաժնում տեղեկացան օպերատիվ կառավարման կենտրոնից, տեսնելով դրամապանակը չկա, կինը 102 էր զանգել։ Իրավապահները տուժողից հաղորդում վերցրին, որոնողական աշխատանքներին միացան ոստիկանության Երևան քաղաքի վարչության գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները, և դեպքից օրեր անց գողությունը բացահայտվեց։ Սեպտեմբերի 26-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 6-րդ բաժանմունքի ծառայողները ստացված տվյալներն իրացնելով Սեբաստիա փողոցից նշված գողությունը կատարելու կասկածանքով ոստիկանության Մալայթիայի բաժին բերման ենթարկեցին քանաքերի 12-րդ փողոցի բնակիչ Հարություն Նազարեթյանին։ Կասկածյալը տվել է խոստովանական բացատրություն, ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։